Արավոտյան խոսեց նաև Արցախի նախագահը, նոյեմբերի 8-ին հրապարակված լուսանկարը հիշեցրեց։ Ստեփանակերտի վերածնունդի հրապարակից լուսանկարը մակագրեր էր ամենածանր լուսաբացը։ Փակագծերն այսօր է բացում, նոյեմբերի 7-ին Շուշիում ամբողջությամբ կորցրել ենք վերահսկողությունը։ Նախ ռազմական վիճակի առումով 43 օր մարտական գործողությունների արդյունքում մենք կորցրել ենք Ֆիզուլիի շրջանը, Ջաբրայելի շրջանը, Կուբատլուի, Զանգելանի, Հադրութի շրջանի հիմնականում, Մարտունի շրջանից ինչ-որ մաս, Աստիարանի շրջանից և ամենա գլխավորը Շուշի։ Կարող էին կորցնել ամբողջ Արցախն ու ավելի շատ զոհեր տալ, Արայիկ Հարությունյանը մեկնաբանում է, թե ինչու է համաձայնել հաշտության փաստաթղթին։ Չեմ ուզում աշխարհագրորեն նշել, որ եթե կորցնեինք Ստեփանակերտը, ինչ տեղի կունենար Ասկերանի, Մարտունու շրջանի առաջնագծում գտնող զինվորների առումով, ինչ որտեղ կարկնում են շրջափակման մեծ հնարավորություններ կարող էին ունենալ։ Կարծես թե մի քանի օր հաջողվել էր մեզ պաշտպանվել մեր հակաօդային ուժերի առումով անօդաչու սարքերից, բայց արդեն վերջի երկու օրը հակառակորդին, չգիտեմ նոր տեխնոլոգիաների, թե նոր անօդաչու սարքերի միջոցով հնարավորություն ունեցա նորից շատ մեծ վնասներ պատճառել մեր զորքին։ Շատ մեծ կորուստներ ենք ունեցել մարդկային միայն 3 վերջի մի քանի ժամին ընթացքում Մարտունու շրջանում։ Ըստ Արայիկ Հարությունյանի վատը նաև զորքի բարոյահոգեբանական վիճակը, զինվորները հիվանդանում էին, չունեին փոխարինող։ Ինչու չհաջողվեց մենք բոլորս պատասխան ենք տալու, այո բոլորս, քանի որ մենք գիտեինք, որ մեր պաշտպանության բանակը այդ կարիքը ուներ, այդ խնդիրը առկա է։ Բոլորս, ովքեր զբաղեցրել ենք պաշտոններ վերջի տասնամյակներում, ընդհանուր առմամբ բանակի վիճակի առումով պետք է ապագայում, և համոզված եմ, որ գնահատականը լինելու է։ Արայիկ Հարությունյան իր խոսքը ավարտեց հավատով, որ ամեն ինչ արջևում է իմաստուն որոշումներ ընդունելու ու հաջողության հասնելու համար։ Խորհրդակցությունները քաղաքական ու ռազմական գործիչների հետ սկսվել են։ Մանու Իրիցյան, ժամը լրատվական։